Տավուշի մարզում, Կիրանց գյուղի հարևանությամբ է գտնվում Սարի գյուղը։ Այս գյուղն արդեն մի քանի տարի է Շվեյցարիա է արտահանում կարմիր ոսկի, շատերին հայտնի շաֆրանը։ Մուգ կարմիր գույնի այս թելիկները դարեր շարունակ ամենաթանկ համեմունքն են համարվել։ Դրա 1 գրամը 40-ից 50 դոլար արժե։ Իր բժշկական և օգտակար հատկանիշների, յուրահատուկ համի շնորհիվ այն աշխարհի տարբեր խոհանոցների պահանջված բաղադրիչն է։ Շաֆրանով բազմատեսակ ուտեստներ են պատրաստում, բայց առաջին տեղում արևելյան թեյն է։ Շաֆրանի ամեն ծաղիկ ունի 3 ծաղկաթել։ Մոտ 1 գրամ համեմունք ստանալու համար անհրաժեշտ է 150 ծաղիկ։ Շաֆրանի ծաղիկները, կրոկուսները, ծաղկում են աշնանը։ Բերքահավաքը սկսվում է հոկտեմբերին և տևում 4-ից 6 շաբաթ։ Հենց արևի շողերը կրոկուսներին են հասնում, ծաղկաթերթերը բացվում են ու աշխարհի ամենաթանկ համեմունքը դառնում է բաղցալի ավար նեկտար հավաքող մեղուների համար։ Դրա համար ծաղկաքաղը պետք է սկսել մինչև արևածագը, երբ ծաղիկների գլխիկները դեռ բացված չեն։